Կամերային երաժշտական տանը վերջին հրաժեշտն են տալիս Կարին ազգագրական երգի Պարի համույթի գեղարվեստական ղեկավար Գագիկ Կինոսյանին։ Ներկա են նրա արվեստի երկրպագուները, սաները, մշակույթի ու հասարակական գործիչները։ Գագիկ Կինոսյանի վերջին հրաժեշտի արարողությանը ներկա է եղել նաև հաղորդավար Կարեն Քոչարյանը։ Նրա խոսքը առաջարկում ենք լսել առանց մեկնաբանության։ Պան Գինոսյանի մարդ տեսակի մասին հայերն ասել, տեսակի մասին ինչով էր առանձնահատուկ։ Գիտեք, ասում եք ինչով էր առանձնահատուկ, ես համարում եմ, որ դա առանձնահատկություն չի, դա նորմալ երևույթ է։ Մարդը պետք է լինի այնպիսին, ինչպես Գագիկն է եղել իր կյանքի ընթացքում։ Այսինքն հայրենասիրությունը դա սովորական նորմ է, հասկանում եք, յուրաքանչյուր մարդու մեջ պետք է լինի դա հայրենասիրությունը, ոչ թե կեղծ հայրենասիրությունը, ոչ թե PR-ի համար ինչ-որ խոսք ասելու հայրենասիրությունը, այլ պարզապես մարդ պետք է նվիրված լինի իր հայրենիքին, ոնց որ նվիրված էր Գագիկ Գինոսյանը իր ողջ կյանքի ընթացքում։ Անհնար էր պատկերացնել որևէ միջոցառում, որևէ հանդիպում, որևէ ազգային տոն առանց Գագիկի։ Ես իր աշակերտներից մեկին զանգահարեցի, երբ որ լուրը իմացա, պարզապես ընդամենը մի բան կար, նշում կար Facebook-ում, առաջին էր դա, ես կարդացի և նույնիսկ չհավատացի, ասի կարող է սխալ է, զանգահարեցի իր աշակերտներից մեկին, ընդ որում նոր աշակերտներից մեկին, իմ ընկերոջ տղային, ասի ոնց ես, ասեց վատ եմ, հասկացա, որ արդեն ինքը գիտի, ասեցի, ես ուզում էի ճշտեի քեզանից, դա ճիշտ է, թե չէ, ասես ճիշտ է, ճիշտ է, և դա մեզ համար մեծ ողբերգություն է, բայց մենք խոստանում ենք, որ մենք շարունակելու ենք իր գործը, մենք խոստանում ենք, որ մենք բոլորս լինելու ենք Գագիկ Կինոսյաններ, և գիտեք ինչ, միայն դա է մխիթարում մեզ, որ նման մարդիկ, նման երիտասարդներ այսօր կան մեր կյանքում, որոնք շարունակելու են մեր մեծերի, ես կասեմ, որ Գագիկը մեր մեծերից է նվիրված։ Ես իրեն ճանաչում եմ նաև անձնական կողմից, քանի որ մայրիկիս հետ էլ է աշխատել, մայրս ազգագրագետ էր, Պարի մասնագետ էր և ինքն էլ միշտ խոստովանում էր, որ շատ-շատ բաներ եմ սովորել Ժենիկ Ամսարովնայից և նույնիսկ ես վերջերս միջոցառումներ կազմակերպել Ազատության հրապարակում և այնտեղ հիշատակեց իրեն նվիրված ինչ-որ մի հատված ներկայացրեց։ Մի խոսքով նման մարդիկ մենք աղկատանում ենք, երկինքը հարստանում է, ինչ ասեմ։ Պարոն Քոչարյան, այդ մտերմիկ շփման այդ միջավայրում ինչ մտորումներով էր կիսվում Գագիկ Գինոսյանը։ Դե նրա մտորումները միայն հայրենասիրության հետ էին կապված, ցավալի բաների մասին խոսում էր ցավով, լավ բաների մասին ուրախությամբ, ապրում էր այսօրվա օրով, հանուն վաղվա օրվա կարելի ասել։ Իր հետ կապված դրվագները բոլորը Պարի հետ են կապված, երբ որ նա մեր շրջապատում էր, անհնար էր, որ Պար չլիներ և բոլորը չբռնվեինք Պարի։ Վերջին անգամ ես հիշում եմ, իհարկե դա եղավ Ոսկե Ծիրանի ժամանակ, որ պարացրեց ամբողջ արտասահմանցներին, նույնիսկ հայկական մեր Պարերը։ Նման մարդ էր, որ տարածում էր հայկականը, իրական հայկականը, ոչ թե անկեղծ հայկականը, որ շատ հաճախ պրոպագանդվում է։ Շնորհակալ ենք։ Ձեզ նույնպես։ Գագիկ Գինոսյանը հայ ազգային ոգու նվիրյալ էր, ազգային երազանքների իրականացման մի նվիրյալ էր, զինվորագրված իր գործին, զենքը ձեռքին, իսկ խաղաղության ժամանակ իր ոգևոր ձեռքը մարդկանց ուղղորդում էր, ամենամեծ կորուստն է մեզ համար, ամենաթանկ։ Գագիկը հզոր էր իր էությամբ, ես նույնիսկ հիմա, որ ասկան հուզված եմ,
Մատ եմ զգում, որ արտասվում եմ, ինքը արտասվել չգիտեր, ինքը կրվել գիտեր, ինքը զենքի հայր և մեր երազանքների իրականացման նվիրյալը, անմնացորդ նվիրյալը, բուցասեր, բուցավար հայրենասեր էր նա։ Չգիտեմ, ավելի մեծ կորուս ես չեմ պատկերացնում իմ կյանքի ընթացքում։ Հիշատակը վար լինի իր զինակիցների, իր ընկերների և ինչու ոչ իր աշակերտների, ուսանողների շրջանում, մենք պահելու ենք դա։ Քանի գագիկի տեսակը գոյություն ունի և գագիկի ուսանողները կան, մեր գործը անմահեր լինելու և մենք հաղթանակով ենք պսակելու այս դժվարին պահին։ Շնորհակալ եմ։Հավատարյան պարոն Քինոսյանի մասին ինչ կարող եք ասել, ինչ հարաբերություններ ունեիք նրա հետ և ընդհանրապես նրա հետ։ Հարաբերությունները շատ ջերմ էին, ամեն անգամ երբ հանդիպում էինք, ողջագուրվում էինք ու փորձում իրար սփոփել, անկախ նրանից, թե վերջին շրջանում դեպքերը իհարկե մեկը մյուսին հաջորդում էին ցավալի օրերը և փորձում էինք սփոփել, փորձում էինք մխիթարել իրար ու միշտ ասում էինք պինդ կաց լավ ալինելու, ինքնինց ես իրեն։ Չեմ հիշում մի դեպք, երբ որ նա ընկճված լիներ, իհարկե մտահոգ էր, շատ, շատ մտահոգ էր, բայց ընկճված երբեք չեմ տեսել նրա։ Միշտ ուսադրող էր նրա խոսքը, միշտ բազուկը պինդ էր, գիտեք, ափսոս, հազար ափսոս, խոսքեր չունեմ ասելու, որովհետև մեծ մարդ էր, մեծ էր, արդեն ասում ենք էր, մեծ մտավորական էր, գործիչ, ազգային, պիտի ասեմ պետական գործիչ էր, իր ցանկացած քայլով, իր ամեն ստեղծածով և ամենօրյա իր կենսակերպով ինքը դա ապացուցում էր։ Երանելի մարդ էր, օրինակելի մարդ էր, օրինակելի և ափսոս, որ մատաղ սերունդը երկար չվայելեց նրա ներկայությունը այս հողի վրա։ Հայի իր տեսակը ինչպես կարելի է բնութագրել, ինչպես կարելի է հայի տեսակը բնորոշել։ Ճիշտ հայեր, իսկական հայեր, իսկական հայեր, հայեր, դե հայը ցավոք սրտի հիմա շատ հոմանիշ չասեմ, շատ բնութագրեր ունի, այսպիսի հայ, այնպիսի հայ, բայց ինքը հայ էր, հենց են հայն էր, որին ինչպես մեզ սովորեցրել են մանուկ հասակում։ Ժողովրդի հոսքը վկայում է, որ ժողովրդի կողմից արժևորված էր, բայց մենք տեսնում ենք, որ նաև ստորագրահավաք էր եղել, որպեսզի իր մարմինը այսպես դրվեր օպերայում, բայց ԿԳՄՍ-ն այդ ուղղությամբ քայլեր չձեռնարկեց, այսօր էլ ասում էին, որ հոգեհանգստի լավագույն տեղը չի մշակութային այսպես օջախը, այդ առումով ինչ կարող եք ասել և այս իշխանությունն է, որ Գագիկ Գինոսյանին պետք է գնահատի։ Ճիշտ ասած, ես տեղյակ չեմ, ինչ ստորագրություններ է հավաքվել, անկեղծ ասած, հայրս էլ նոր մահացավ, վերջերս ես չեմ տիրապետում այդ ինֆորմացիաներին։ Իհարկե, ոչ մի իշխանություն չի կարող գնահատել արժեքավոր մարդու,
ցանկալի կլիներ, որ այդպիսի իշխանություն լիներ, որ գնահատեր, բայց այսքան մարդն է գնահատում և ինչքան դեռ մարդիկ կան, որոնք տարբեր պատճառներով չեն կարողանում ներկա գտնվել, բայց հարգել և սիրել են մեր սիրելի ընկերոջը, ինչ պիտի ասեմ, ինչ եք ուզում, որ ասեմ, չգիտեմ, իհարկե պիտի հաշվի առնվեր դա, որ տարածքը փոքր է, բայց դրանով ոչինչ չի, չգիտեմ։ Ապագայի ինչ ծրագրեր ուներ, ինչ տեսլականեր տեսնում պարոն Գինոսյան, ընդհանրապես Հայաստանի հետ կապված։ Դե ինչպես ցանկացած մեկս, ցանկացած մտածող մարդ, իհարկե ուզում էր տեսնել արժանապատիվ Հայաստան, իհարկե ուզում էր տեսնել արժանապատիվ հայերի, արժանապատիվ Հայաստանում, պինդ ողնաշարով բանակ էր ուզում տեսնել, ուզում էր տեսնել ազատագրված Հայաստան, բոլոր առումներով ազատագրված, ես որ ասում եմ Հայաստան դա միայն մի քանի հազարով չեմ չափում իմ երկիրը, ես դա նկատի ունեմ և Արցախը, և ինչու չէ Արևմտյան Հայաստան, տեսեք մենք արդեն մոռանում ենք Արևմտյան Հայաստանի մասին, մենք արդեն մոռանում ենք Նախիջևանի մասին, վաղը մի ուրիշ տարածք կզիջվի, մենք կմոռանանք Արցախի մասին, այդպես է, մարդը հիշողությունը շատ կարճ է, այդ կարող եմ ասել։